արցախ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով։ Ես ուզում եմ մի քանի հարցերի պատասխան տալ։ Առաջինը, սպասում էինք այս պատերազմին, հետախուզությունը ինֆորմացիա տվել է թե չէ։ Իհարկե պատերազմին սպասելու առումով մեզ շատ բան պետք չէր։ Մեզ ընդամենը պետք էր հետևել Ադրբեջանի եւ Թուրքիայի արտաքին քաղաքական եւ ընդհանուր առմամբ ղեկավարների վերջի օրերի, վերջի ամիսների հայտարարությունները եւ մեզ համար պարզ էր եղել, որ այո, պատերազմ մենք սպասում էինք։ Իհարկե օրը չէր մեզ համար պարզ, բայց նշեմ, որ պաշտպանության բանակը հիմնականում առավոտյան ժամը 7:00-ին պատրաստ էր պատերազմի եւ սկսվեց ժամը 7-ի կողմերը մոտորապես, հստակ ժամերը չեմ ուզում ասել։ Հարձակումը ամբողջ երկայնքով մեկ Օմարից մինչև Արաքս։ Արդյունքները, այո, ունենք կորցրած դիրքեր, հիմնականում Թալիշի ուղղությամբ եւ հարավային թևում։ Ունենք տասնյակ զոհեր։ Ես ուզում եմ ցավակցել մեր բոլոր հայրենակիցներին, ունենք տասնյակ վիրավորներ։ Ունենք վիրավորներ քաղաքացիական բնակության շրջանակներում, տասնյակ։ Ունենք զոհեր քաղաքացիական բնակության շրջանակներում եւ առաջին զոհը մենք ունեցել ենք առավոտյան Մարտունիում, տատիկն ու փոքր երեխա։ Կարծես թե ձեռագիրը նույնը, ինչպես ապրիլյան օրերին, բայց մասշտաբները անհամեմատելի, ամբողջ երկայնքով մեկ, բայց ուզում եմ հայտարարել, որ մեզ հետ կռվում է ոչ թե Ադրբեջանը, մեզ հետ կռվում է նաև Թուրքիան, օգտագործում են թուրքական բանակի արկայության, ավելի ձեռքի տակ եղած հիմնական ժամանակակից զենքերն ու զինամթերքները, անօդաչու եւ ինքնաթիռներ, այն նույն F-16-ները, որոնք արդեն ամսից ավել է գտնում է Ադրբեջանի տարածքում, սովորական կամ համատեղ զորավարության անվան տակ օգտագործել են առավոտյանից մինչև այժմ։ Եվ սա ուզում եմ, որ հստակ հայտարարություն լինի համայն աշխարհին, բոլորին, Արցախի դեմ կռվում է ոչ թե Ադրբեջանը, կռվում է Թուրքիան։ Ոչ միայն անօդաչու, ոչ միայն ինքնաթիռներ, այլ նաև առկա են զորամիավորումներ, զինվորականներ եւ այլն։ Չեմ խոսում վարձկանների, չեմ խոսում այլ երկրներից կամավորականների։ Արցախը կռվում է միայն օգտագործելով Արցախի պաշտպանության բանակի ուժերը եւ իհարկե կլինեն կամավորներ միայն Հայաստանի Հանրապետությունից, չնայած արդեն Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումը կա հայտարարել ռազմական դրություն եւ ընդհանուր մոբիլիզացիա։ Արցախում արդեն սկսված է համատարած մոբիլիզացիա։ Ուզում եմ նաև նշել, որ պաշտպանության բանակը պատվով կատարում է իր առջև դրված խնդիրը։ Եվ ուզում եմ այն հարցերը, որը կա դիրք կորցրել ենք, թե չենք կորցրել, դիրք կորցրել ենք, կարող է կորցնենք նաև, դիրքեր գրավելու ենք հաստատ, ուզում եմ հայտարարել պատերազմի արդյունքները կոնկրետ մեզ համար կանխատեսելի են։ Այն մտահոգացումը կամ այն ծրագիրը, որը ունի թշնամին, ես իրավունք ունեմ արդեն այդպես անվանել, ձախողվելու է։ Ունեն կորուստներ, հարյուրավոր, տասնյակ տեխնիկա, տասնյակ անօդաչու սարքեր, ուղղաթիռներ,
ունենք հետախուզության տվյալներ եւ նաեւ կարծես թե փաստ Իգնատիռի հենց նույն թուրքական Իգնատիռի խոսքով, բայց այս փաստը հաստատված չէ վերջնական։ Բայց այն որ ուղղաթիռներ տասնյակ, չեմ ուզում քանակ ասել, 20-25 ամեն րոպե խփվում է։ Բայց ամենակարևորը, որ հիմնականում օգտագործում են թուրքական ժամանակակից անօդաչու սարքեր, որոնցով Թուրքիան հպարտանում է արդեն վերջի ամիսներին։ Ոչ միայն անօդաչու սարքերն են օգտագործում, այլ հենց նրանք են օգտագործում։ Թուրքական բանակի ներկայացուցիչներն են օգտագործում։ Իհարկե մենք ունենք նաև պլանավորելու մեր անելիքները առաջիկայում, ունենք մեր մարտավարությունը նախանշած 2 ժամ առաջ հրավիրել եմ անվտանգության խորհրդի նիստ, ընդարձակված հրավիրել ենք նաև պատասխանատուներին, փորձառու մեր հրամանատարներին, պատերազմի բողով անցած մեր փորձառու զինվորականներին, եւ սա կենաց մահու պատերազմ է եւ այդ կենաց մահու պատերազմը մենք տալու ենք ամբողջ ազգով։ Ուզում եմ նաեւ ողջունել քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների, սփյուռքահայ մեր գործիչների, մեր հայրենակիցների պատրաստակամությունը ոչ միայն օժանդակելու, այլ մասնակցելու, հայտարարեմ, որ արդեն 10,000-ից ավել կամավորականներ պատրաստակամություն են հայտնել գալ Արցախ։ Իհարկե այդ ամենը մենք պլանավորված ենք կատարելու առանց խոճապի, դրա կարիքը այս փուլում չունենք, քանի որ մեր զինված ուժերը, մեր պաշտպանության բանակը համալրված պահեստազորով պատվով կատարում է իր առջև դրած խնդիրը։ Ես ուզում եմ, որ այս համախմբվածությունը լինի, ինքնուրույն որևէ տեղեկություն, խոճապ առաջացնող, մանավանդ իրականությանը չհամապատասխանող լուր չտարածվի, պատերազմ է իր բոլոր կանոնների համապատասխան։ Ունենք զոհեր, կլինեն զոհեր, ունենք վիրավորներ, կլինեն վիրավորներ։ Շատ եմ ափսոսում ամեն մի զոհի, շատ եմ տառապում ամեն զոհի համար, ամեն կորուստի համար, բայց մեզ համար արդյունքը պետք է լինի կարևոր։ Եվ որևէ քաղաքական, որևէ չգիտեմ, այլ ենթատեսք չպիտի տա։ Ես այսօր տասնյակ անգամ կապ եմ ունեցել Հայաստանի բարձրաստիճան ղեկավարության հետ, վարչապետի հետ, փոխանակում ենք տեղեկություններով, մնացածը դուք տեղյակ եք, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում տեղի ունեցել արտահերթ նիստ, անվտանգության խորհրդի նիստ, կապ են ստեղծել մեր կաթողիկոսները եւ բոլոր ում ճանաչում ենք։ Երևի ես այսքանը կներկայացնեմ, բայց չնայած պլանավորել ենք հարցեր չլինի, 3 հարց խնդրեմ, եթե կան հարցեր, որը դուք խնդրեմ ինձ։ Որ ասում եք թուրքական ջենուժերի ներկայացուցիչները մասնակցում, ինչ որ բան ունենք, ապացույցներ ունենք, չգիտեմ, դիակ, հաստատքներ, տեսագրություն։ Այն տեխնիկան, որը օգտագործում են F-16-ը, հաստատ դա արդեն բառապացույցն է, եւ ոչ թե այսօր են օգտագործել միայն, արդեն ամսից ավելի ամեն օր իրականացնում են հետախուզական թռիչքներ, F-16-ներ աշխատելու, բայրակտար կոչող անօդաչու սարքեր, որոնք թուրքական ռազմական ուժի գործոցն է կամ, չգիտեմ, պարծանքն է, հիմնականում օգտագործել են դրանք։ Ունենք փաստեր, որ վերջի մի քանի օրերին մի քանի, ավելի ճիշտ տասնյակ ինքնաթիռներ բանով ռազմական ուղևորափոխադրող տեխնիկան թռիչքներ են իրականացնել Բաքու, այդ տվյալները կա, բայց իհարկե դիակի այսօր կամ չգիտեմ կոնկրետ փաստաթղթերի բան չունենք։ Ավելի
նախագահանշում եք, որ լայնամասշտաբ պատերազմ է, արդյոք այլ է ենթադրել, որ սա 1-2 օրվա, այսպես գործ չէ եւ ռազմական գործողությունները կարող են ձգձգվել երկար ժամանակահատվածում։ Մենք պետք է պատրաստ լինենք բոլոր սցենարներին։ Կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ պատերազմի։ Չեմ կարող գնահատական տալ այն, որ լայնածավալը եւ Ադրբեջանը օգտագործել է իր ամբողջ զորքը, այսպես ասած, զինված ուժերը եւ ռազմական տեխնիկան ինչ ունի ձեռքի տակ, հրավառաբացություն մնացածը արդեն իրավիճակից ելնելով։ Նախագահ, դուք ասեցիք հայկական ուժերը խոսել են 16 թուրքական, մի փոքր մանրամասն խնդրում եմ։ Ես ուզում եմ, որ հստակ ես չեմ ասել խոսել են։ Կա նման տվյալ վերջնական ապացուցված չէ։ Ես ինչ որ ասում եմ, պետք է ապացուցված։ Այն որ կան ուղղաթիռներ, անօթաչու սարքեր, շատ տասնյակ տանկեր, նկարները կա, այդ բոլորը ապացուցիչ, կենթանի ուժի եւ այլն, բայց կոնկրետ դրա հետ կապված այս փուլում այն որ թռիչքերը ամեն օր իրականացնում են եւ այսօր են իրականացրել, դա երևի արդեն մեր պաշտպանության բանակի պատասխանատուները ավելի կոնկրետ փաստերով կասեն, էլի։ Պարոն նախագահ, Շանթարստանյանը Վահագն Ակոբյան, իսկ միջազգային հանրության արձագանքը արդյոք համարժեք եք համարում, մասնավորապես Յակոմիսկի խմբի համանախագահ երկրների, արդյոք այս ժամերի ընթացքում ամենայն դեպս սպասում եք, որ պիտի լիներ այն ինչ որ եղել է նրանց կողմից արձագանքի։ Գիտեք, իհարկե միջազգային հանրության արձագանքը ես բավարար չեմ կարող համարել, քանի որ երևում է ոչ միայն զենքի, զինամթերքի զինուժի օգտագործում թուրքական, այլ նաև Թուրքիայի իշխանությունների մենակ այն փաստերը, որ ինչպիսի հայտարարություններ են իրականացնում եւ անթափույց բարձրաձայն հայտարարում են իրենց տարբեր գերատեսչությունների կողմից աջակցությունը Ադրբեջանին, ինչպես կարող եմ համարել բավարար։ Այո, մեզ հետ պատերազմում է նաև Թուրքիան։ Չեմ կարող ասել բավարար է, հակառակը կհամարեմ անբավարար, որտև սա Ղարաբաղ-ադրբեջանական կամ Արցախ-ադրբեջանական կոնֆլիկտի տիրույթից արդեն դուրս է, վաղուց։ Նախագահ մարտավարության հետ կապված այս պահին մենք պաշտպանում ենք, թե արդեն հակահարձակում ունենք։ Ժորդ, պատերազմ է։ Կլինեն եւ հակահարձակումներ, եւ հետնահանջներ։ Ես նշեցի, որ կան դիրքեր, որոնք առավոտյան կորցրել ենք, այս փուլում հետ ենք վերցրել։ Կան դիրքեր, որ կորցրել ենք, հետ չենք վերցրել։ Մենք, եթե խոսք հարց եղավ լայնածավալ պատերազմի ընթացքում, լինում է նաև ժամանակ, որ այո, այդ դիրքերը այդքան չի կարևորում, այդ փուլում, քանի որ նորից ուզում եմ նշել, սա ապրիլյան պատերազմի չէ, սա հուլիսյան պատերազմի չէ, դրա համար հետ ենք վերցրել, թե հետ չենք վերցրել, սա այս փուլում էական նշանակություն չունի, այն որ բանակը մարտունակ է և ցանկացած պատերազմի ժամանակ ցանկացած կողմի մանավանդ հարձակվող կողմի համար գլխավոր խնդիրը լինում է կատվածահար առնել բանակի մատակարարումը, բանակի ուժերը, խանգարել բանակը իրականացնելու իր պաշտպանական խնդիրները, հակառակորդին թշնամուն չի հաջողվել։ Սա ամենամեծ ձեռքբերումն է։ Եվ դրա համար ես նշում եմ, մենք հաղթելու ենք։ Ես կհամարեմ, որ Ադրբեջանի առաջին օրվա խնդիրը չի կատարվել։ Եթե նրանք իրենց առջև խնդիր են դրել, խնդիրը չեն կատարել։ Մեզ հաջողվել է կատարել նվազագույնը իհարկե, որտեղ հնարավոր չէ։ Մի մոռացեք, որ կռվում ենք, նշեցի, Ադրբեջանի դեմ, Թուրքիայի միջամտությամբ ու մասնակցությամբ, հարյուրավոր տանկեր ես նշեցի, անօթաչու ամենաժամանակակից իսրայելական եւ թուրքական անօթաչու ուժերի դեմ, իսրայելական ներողություն թուրքական օդուժի դեմ եւ ամբողջ Ադրբեջանի դեմ։ Դրա համար մնացածը տակտիկական խնդիրներ է, վերջի հարցը։ Պարոն նախագահ, այսինքն դիրքերի կորստոսներության մեզ համար հիմա ռազմաքաղաքական իրավիճակ չի փոխում եւ ասացիք նաեւ հնարավորություն են ունեցել որոշ դիրքեր հետ վերելու կրկին Թալիշի հատվածում դիրքերի մասին է խոսքը եւ նաեւ ձեր կարծիքով այս փուլում ինչ նշանակություն ունենա Հայաստանի հետ ռազմաքաղաքական դաշինքի կնքումը։
Նախ նորից ուզում եմ նշել, դիրք վերցնել, դիրք տալը եկեք չկարևորենք։ Մենք այն հարցի պատասխանը երկարատև է լինելու թե չէ, վերջում է լինելու պարզ։ Մենք կատարել ենք մեր խնդիրը թե չէ։ Ես ուզում եմ հայտարարել, որ կատարել ենք։ Բայց մնացածը տակտիկական խնդիրներ են։ Հայաստանի հետ ռազմաքաղաքական պայմանագիր կնքել եւ մնացած քաղաքական անձերը ես այսօր պատրաստ չեմ պատասխանելու։ Մենք արդեն ամբողջ ազգը, հայ ազգը պատասխանել է թշնամիներին, որ կռվում ենք ազգովի։ Ես ասում եմ բոլոր տեղերից, արտասահմանի բոլոր երևի երկրներից ձեզ զանգեր ստացել եմ, որ պատրաստ են գալ ու պաշտպանել հող հայրենին։ Շնորհակալություն հաջորդ այո։ Ես ուղղակի խնդրում եմ, ժամանակի սահմանափակում ունենք, մենք պարտավոր ենք վաղվա մեր անելիքները, ոչ միայն վաղվա, մենք գիշեր անելիքներ ունենք այդ ամբողջը պարզանալու։ Ներողություն եւ ինչքան հարցեր կլինի ընթացքում, տեղեկատվականում ձեր շատ հարցերի պատասխան կտան։ Եվ ընդհանրապես ուզում եմ ավելացնել, որ այսօր մեր գործընկերներին հյուրասիրել ենք ադրբեջանցի զինվորների ծառայված քաղցրավետ։ Շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։